Արցախում գյուղոլորտում ձեռքբերումներ կան, բայց բնությունն այնտեղ էլ է անակնկալներ մատուցել։ Այս տարի բավականին խոստումնալից էր բերքը, ունենք 500 քառակուսի մետրի չափ ջերմոց, որտեղ պամիդորի ու վարունգի բաներ կար, բայց կարկուտը 2 օր առաջ հավասարեցրեց 0-ի։ Գյուղատնտեսությունը Արցախի առանցքային ոլորտներից է։ Այն երկրում ռազմավարական նշանակություն ունի, բայց երբ կարկուտը գալիս է, չի հարցնում ինչն է կարևոր կամ առաջնային։ Այս տարի, ինչպես եւ Հայաստանի տարբեր մարզերում, տարերքն իր հետ սրբել տարել է հողօգտագործողների աշխատանքն ու եկամուտ ստանալու ակնկալիքը։ Կարկտացրիչ կայաններ են երևի պետք, որ դեռ չունենք կամ էֆեկտիվ չի աշխատում։ Ունենք հակակարկտային կայաններ, սպասարկում է փրկարար ծառայության կողմից եւ տարեցտարի ավելացնում ենք։ Անդրանիկ Խաչատրյանը վստահեցնում է, այս տարի հակակարկտային կայանների թիվը կավելանա եւս 22-ով, իսկ տուժած գյուղացիները կստանան փոխհատուցում։ Որևիցե աջակցություն լինելու է, դա միանշանակ է։ Ինչ տեսքով, ինչ չափով, ինչ ձևով աշխատանքները վնասի չափը գույքագրելուց, ամփոփելուց հետո արդեն կներկայացնենք հանրությանը եւ կոնկրետ քայլեր կձեռնարկենք։ Հողօգտագործողներն արդեն լսել էին կոնկրետ քայլերի մասին, բայց իրենց դեռ ոչ ոք չէր այցելել։ Կարկուտն ավելի շատ վնաս հասցրել է Ասկերանի շրջանին։ Լոլիկ, սոխ ու կարտոֆիլ, բերքատու ծառեր, այս ամենը հիմնելու, տնկելու, մշակելու համար Բարդուղ Գալստյանը ցածր տոկոսադրույքով վարկ է վերցրել 6%, բայց հիմա դժվարանում է ասել, ակնկալվող 4-5 միլիոն դրամի 10-15%-ը կստանա, թե ոչ։ Դեռ սպասում ենք կառավարության որևէ որոշման, որովհետև նման պայմաններում վարկ փակել ամսական մոտ 100-120 հազարի դրամի չափի ինձ թվում է հեշտ չի լինի։ Հայաստանի պետական agrarային համալսարանի Ստեփանակերտի մասնաճյուղի դասախոսը վարկի տոկոսաչափից դժգոհ չէ, բայց այն մարելու համար բերք ստանալ է պետք։ Նման կարկտահարություն հողօգտագործողների հավաստմամբ Արցախում հաճախ չի լինում։ Նաև հենց դա է պատճառը, որ գյուղատնտեսության ոլորտը վերջին տարիներին աճ է գրանցել։ Բավական է նշել, որ միայն 2007-11 թվականներին ապահովել է երկրի համախառն ներքին արդյունքի 13.4%, իսկ միայն 2012 թվականին արձանագրվել է 23.9% աճ համախառն ներքին արդյունքի մեջ գյուղատնտեսության համախառն արտադրանքը կազմել է մոտ 50 միլիարդ դրամի շրջանակներում։ Պետության աջակցությամբ այսօր Արցախում բավականին արագ տեմպերով հիմնվում են նոր այգիներ, նոր ցանքսեր են կատարվում, ժամանակին հիմնական շեշտը դրվել է ցորենի եւ գարու վրա։ Հիմա եգիպտացորենի, հնդկացորենի խթանման ծրագրերով հողօգտագործողներին տրամադրվում են բարձրակարգ սերմացուներ 50% պետական սուբսիդավորմամբ։ Բավական է նշել, որ սկզբում ցանքատարածությունները կազմել են 500-ից 600 հեկտար։ Այս պահին գյուղատնտեսության նախարարության տվյալով ունեն մոտ 6500 հեկտար մշակվող տարածք։ Մի մասը արտահանում է Հայաստանի Հանրապետություն, այսինքն մենք ցորենի հատիկի մասով խնդիր բարենի չունենք։ Անհրաժեշտ քանակը կուտակվում է հանրապետության մեջ ալրաղացների միջոցով տարբեր մասնավորների մոտ, իսկ ավելցուկը բնականաբար արտահանվում է։ Արցախում արտահանման ուղղությունն առայժմ մեկն է՝ Հայաստան։ Որպես agrarային երկիր Արցախում շեշտը դրվում է ոչ միայն բուսաբուծության, այլև անասնաբուծության վրա։ Հենց նույն շեշտադրումով էլ 2008-ին ստեղծվել է տոհմային կայան, կաթնատու եւ մսատու նոր ցեղատեսակներով գյուղացիներին ապահովելու ու տեղական նախրի որակը բարձրացնելու նպատակով։ Այս 7-րդ վանդակն է, սա 6-րդ վանդակն է։ Սրանք նոր ցեղատեսակներ են, դրսից են բերվում, թե այստեղի։ Ընդհանրապես արտասահմանից ներկրված երիժների սերունդներ են։ Տոհմային կայանի անասնաբույծը հատուկ վերաբերմունք ունի հորթերի նկատմամբ։ Նրա սիրելի հորթը Անջելինա Ջոլին հոլիվուդյան ասկի նման գեղեցիկ է, բայց ամաչկոտ ու հես։ Տարբերություն այստեղ սակայն չեն դնում, յուրաքանչյուրին խնամում, կերակրում են ու վերջում վաճառում։ Այս տարի արդեն վաճառել եք 56 գլուխ ցուլիկ էլի, արդեն բավականին քաշի, ասենք 480 կիլո, 580 կիլո։ Տոհմային կայանում արտադրված արտադրող ցուլերը արժեքի 50% սուբսիդավորմամբ, կոնկրետ նշեմ 1 կիլոգրամ կենդանի քաշը 1000 դրամով տրամադրում ենք անասնապահությամբ զբաղվող տնտեսություններին։ Տնտեսություններն օգտվում են եւ նոր ցեղատեսակներից, եւ նոր տեխնիկայից։
Անդրանիկ Խաչատրյանը վստահ է, խոսել գյուղատնտեսության զարգացման մասին առանց նոր ու ժամանակակից տեխնիկայի անօգուտ է։ Վերջին տարիներին ձեռք եք բերել 50-ից ավել գերմանական կոմբայն, մենք ստեղծել ենք պետական մասնակցության մեքենատրակտորային կայաններ։ Բացի Շուշիի, Շահումյանի շրջաններից, որտեղ հիմնականում անասնապահությամբ են զբաղվում, մնացած տեղերում երկրագործությունը համաչափ է զարգանում, բայց առավել ինտենսիվություն նկատվում է Մարտունիում, Հադրութում եւ Ասկերանում։ Հենց Ասկերանի շրջանի Բերքաձոր համայնքում էլ վերականգնվում են երբեմնի այգիները։ Այստեղ ժամանակին 58 հեկտարից ավելի այգիներ են եղել՝ Խնձոր, Ծիրան, Դեղց։ Մի մասը պատերազմի ժամանակ ավերել են ադրբեջանցիները, մյուսներն էլ հետպատերազմյան տարիներին են ոչնչացել։ Ժողովրդի վիճակը լավ չի եղել, ծառերը կտրտվել, օգտագործվել է կենցաղային պայմանների համար, չի մշակվել։ Նույն տարածքում հիմա հիմնվել են նոր այգիներ, նոր ու արցախյան հողին անծանոթ տեսակներով։ Սիրիահայ Ասմարյան եղբայրները նախքան սիրիական հակամարտությունն են եկել հայրենիք, ուսումնասիրել են Հայաստանի եւ Արցախի օրենքները, կլիմայական պայմանները ու եկել եզրահանգման։ Արցախում կարելի է նոր մշակաբույսեր աճեցնել։ Ցորենը եւ Կարինը այստեղ բոլորը արդեն աշխատում են, պետք եղած խաղապարն էլ ունեն, պետք եղած դեսագներն ալ գա, պետք եղած ինչ չափալ աշխատող գա։ Այգեգործության բարական մի քիչ այդ ինչ որ մենք տեսանք շատ սահմանափակ գաշխատին։ Կիտրոն, նարինջ, մանդարին, այս մշակաբույսերն արդեն Արցախում են։ Առաջում սրանք պահվում են ԱՀՍ ջերմոցում, բայց դրանց տեղը երկրի հարավում է։ Ցիտրուսների համար ընտրել են երկրի հարավը, Արաքսի հովիտը, քանի որ հենց այնտեղի կլիման է հարմար։ Իսկ մինչև այնտեղ տեղափոխելը տնկիները պահվելու են Ասկերանի շրջանի ջերմոցներում։ Գեդրավի արեխը բերեցինք, մեզ մոտ ջանցված է որպես սնոբար։ Գաշտան բերեցինք, այստեղ կա գաշտան, բայց անդարների գաշտան է, ընդհանրապես ոչ մշակված զեթունը բերեցինք, դա մեր հիմնական գործն է լինելու զեթունը։ Տեսականի մեծ է, բազմազան, հիմնական նպատակն էլ նոր տեսակների տարածումն է եւ բերքից արտադրանք ստանալը։ Շատ հեշտ է հումք ունենալ եւ ծախել։ Դա ոչ վարվելություն գուզե, ոչ էլ ավելորդ խելք։ Մեր ուզածը որ հումք ունենանք եւ մենք արդատրենք, մենք արդեն պատրաստովի ապրանք ներկայացնենք դուրսը որպես Հայաստանի, որպես Արցախի հանրապետության արդատրություն։ Տնկիների առաջին խմբականակն արդեն Արցախյան հողում է, բայց խնդիրներից խուսափել Ասմարյաններին չի հաջողվել նույնիսկ գործի ամենասկզբում։ Հայաստան մտնելուն պես անհրաժեշտ է մաքսազերծել յուրաքանչյուր տնկի։ Ինքնին արդեն հողագործությունը ռիսկային է, այսինքն դուք հիմա տեսաք այդ գարգուդը ինչ վնասներ բերեց։ Ավելի խնդրանք որ ջրություններ դան, որ մենք եւ մեզ նման ով որ կարողանան հողագործության վերաբերյալ տնկիները կամ տեխնիկան ինչ որ պիտի բերե մաքսազերծումը ավելի հեշտ լինի կամ հետ չլինի, որովհետև սա երկրի տնտեսությունը պիտի զարգացնի։ Մշակաբույսերի համար գործարար եղբայրները վճարել են, մաքսազերծել, սակայն կարկուտն այնպես է վնասել, որ դրանցից շատերն այդպես էլ տեղ չեն գտնի Արցախյան հողում։ Բայց Հովիկ Ասմարյանը չի վհատվում։ Ասում է շատ հաճախ իրեն հարցնում են, թե ինչու են եկել, այստեղ դժվարությունները շատ են։ Ասում եմ դժվար է, հա, բայց դե տրախտ է, էլի։ Ասում են տրախտ է, բայց պրոբլեմներ շատ գա, տրախտի մեջ պրոբլեմ չկա։ Ասի հա, որ պրոբլեմ չլինի, իսկական տրախտ է լինելու։ Իսկ որ իսկական տրախտ լինի, դա կնշանակի, որ մերել ենք արդեն։ Եթե մենք փորձում ենք համեմատվել զարգացող գյուղատնտեսություն ունեցող միջազգային երկրների եւ միջազգային փորձի հետ, բնականաբար մեզ հուշում է, որ ունենք դեռ բազմաթիվ անելիքներ գյուղատնտեսության ընդհանրապես ագրոպարենային համակարգում։ Խնդիրների մասին լավ գիտեն Ասմարյանները, բայց մտադիր են դեռ 100,000 տնկի էլ ներկրել։ Այստեղ գետրոնս են լիմոն, նարինջ, 3 տեսակ, մանդալին։ Հովիկ Ասմարյանը լավ է հասկանում բույսերի լեզուն, գիտի, որը կապրի կարկուտից հետո, իսկ որը ոչ։ Վստահեցնում է, նոր մշակաբույսերը ամուր հիմքեր են գցելու Արցախում։ Այն ինչ որ երևանցի հարուստներ ուտելու են, մենք Ղարաբաղ ամեն գյուղացի էլ ուտելու է։ Ընտանիքի անդամներից բացի եւս 15 մարդ է աշխատում նոր ծրագրի իրականացման համար։ Ասմարյան եղբայրների գյուղատնտեսական ծրագրերին արցախցիները դեռ մի փոքր թերահավատորեն են վերաբերվում։
Պատճառը ուշ ակնկալվող շահույթն է, բայց սիրիահայերն ավելի համբերատար են ու լավատես։ Զեյթունի բարական 7 տարի աշխատանք կուզե։ Մնացած փերկադու ծառերը սկսած 3 տարվից մինչև 5 տարի, ֆիստաշկին էլի 7-8 տարի։ Գեդրավի արեխը եւ գաշտանը դա կյանք կուզե։ Դրանք մեզ համար չենք դրել, արդեն մեր երեխաների համար է։ Ասմարյանների Բերքաձորի այգում արդեն իսկ աճում են կեռաս, խնձոր, դեղց, տանձ, կիվի ու ձիթապտուղ։ Յուրաքանչյուրն իր տարատեսակներով։ Օրինակ ձիթապտղի 3 տեսակները նախատեսված են մեկն ուտելու, մյուսը ձեթի արտադրության համար, երրորդն էլ եւ ուտելու եւ ձեթ արտադրելու։ Նրան նոր տեսակները եւս կաճեն Արցախյանի կողքին։ Գյուղատնտեսության նախարարը համոզված է, նրան այգիները Արցախում մեծ ապագա ունեն։ 6% մենք տրամադրում ենք վարկային ռեսուրսներ բոլոր այն օգտագործողներին, այն սուբյեկտներին, ովքեր ցանկանում են զբաղվել նռան այգիների հիմնադրմամբ։ Ձիթապտուղ, պիստակ, կիտրոն, նարինջ, սրանք նոր մշակաբույսերն են, որոնք դեռ պետք է փորձաշրջան անցնեն Արցախյան հողում։ Իսկ նույն հողում աճած նուրով արցախցիները վաղուց են հպարտանում։ Նրան ծառն արդեն իսկ ծաղկել է։ Որ ծաղիկը պտուղ դառնա, միայն տքնաջան աշխատանքը քիչ է, ոլորտը ռիսկային է, իսկ լուրջ հաջողություններ արձանագրելու համար հետևողականությունից բացի պետության օգնությունն է հարկավոր։